sind gestern geschafft, wenn ich auch gewusst habe. Das ist eine Sache bei der Klasse, jetzt am anderen Mal das passen. Ah, du Elan, Sachen von Kirgi. Sachen Kirgi von nein. Alter, Sachen von. Սպասենք թող մի քիչ հավաքվեն, արդեն մեզ դիտողներ կան, որ մենք սկսենք խոսալ։ Այստեղ քիչ տալի, որ միանգամից նշենք։ Հա, միանգամից չի տալի ապա։ Թող հավաքվեն ժողովուրդը։ Գոնե մի 30-40 հոգի դիտորդ ենի, նոր սկսենք խոսալ։ Գտնու լացում եք, բայց ձեր մարտերը փախել, ձեր հետ եկել են։ Հայաստան վրվել են։ Այս հատ ու մի քիչ էլ շատանան։ Մեզ դիտողներ, խնդրում ենք դուք էլ ձեր էջերում տարածեք լայվը, թող դիտողները շատանան, շատ կարևոր հայտարարություններ ունենք անելու առաջնագծից։ Խնդրում եմ մի հելեք էֆիրից, դուք էլ ձեր էջերում տարածեք, թող մի քիչ հավաքվեն ժողովուրդը, կարևոր հայտարարություններ ունենք անելու, հենց առաջնագծից, ովքեր հենց հիմա այս տղերքը առաջնագծում են գտնվում, բոլորը շատ կարևոր հայտարարություններ ունենք անելու։ Դեռ մեզ 12 հոգի է հետևում, մի փոքր էլ սպասենք թող շատանան։ Նոր միացողներին էլ ենք խնդրում տարածեք ձեր էջերում էֆիրները։ Դեռ 16 հոգի են դիտում, մի փոքր էլ սպասենք, թող մի քիչ շատանան։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ դուք էլ տարածեք էֆիրները ձեր էջում, թող մի քիչ շատանան դիտողները, շատ կարևոր հայտարարություններ ունենք առաջնագծից։ Այս տղերքը հենց հիմա առաջնագծում են, ու այսենք պատկերացրեք ինչ պայմաններ է անձրևի տակ։ Այստեղ մենք կյանքում չենք թողել չէ էլի։ Մի փոքր էլ սպասենք, արդեն 25 հոգի հետևորդ ունենք։ 2 րոպե սկսում ենք։ 2 րոպե սկսենք մեր հայտարարությունները անել, թե ինչ է կատարվում մեր Երևան քաղաքում։ Ում շնորհիվ է, այդ ինչ որ կատարվում է, ով են մեղավորները։ Արդեն 33 դիտորդ ունենք։ Անջան, սկսի աղբերս, մենք էլ սկսենք ավելացումներ աղբեր։ Ծաղին բարևներ, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ, ծաղիդ բարևում են այս տղերքը առաջնագծից անձամբ։ Բոլորս այսօր նստած հետևում ենք, թե ինչ էր կատարվում մեր Երևան քաղաքում։ Ու ասենք սաղը ստեղ անամփեր սպասում ենք, որ իշնենք, էլի իշնենք, մենք էլ միանանք քաղաք, մեր վարչապետի կողը կայնենք, քանի որ այդ ժողովուրդը սաղը զգիտենք, ու մարդիկ են, ինչի համար են։ Ու այս ամեն ինչ, ինչ որ կատարվել է, բռնենք Շուշիի գրավումը, թե ում ձեռքերով է կատարվել այդ գրավումը, ու այդ ցույցերը ու մեղքով է սկսե։ Վարչապետի հետ ենք։ Մենք բոլորս, մենակ ստեղի մարդիկ գիտեն, թե ովքեր են մեղավորները։ Ու այդպես եթե կարում են իրանք 10 րոպեում այդպես հրապարակում հավաքվեին, մտնեն ազգային ժողով, ջարդեին քաղաքը, այդպես ջարդող տղային, թողային ասենք, այնեն ու մեր հետը լեն, գային սաղից փոխեին, միչև հիմա անձրևի տակ են եղել, բայց ոչ մի բանի պակաս չենք ունեցել, ժողովուրդ ջան, հացել ենք ունեցել, սնունդել ենք ունեցել, սիգարետել ենք ունեցել, ոչ մի բանի պակաս, հավատացեք ժողովուրդ, ոչ մի բանի պակաս, այդտեղ ոչ մի զինվոր չի ունեցել, ոչ մի բանի,
Մենակ չեն կարացը ժողովուրդը, իշտ են տուն լողանան, չեկակ, ոչ մեկըտ, այդքան Հարությունյանը, այդքան Փաշինյանը կոչ արը ժողովուրդ, հելեք, եկեք տղերքին միացեք, բայց ոչ մեկըտ չեկակ, հիմա եկել է քաղաքը, տե հրապարակ կապիկություն եք անում, չեմ ուզում ավել բան ասեմ, որովհետև հազարատ կինու, հազարատ աղջիկա նայում էլի այս լայվը. Հա ոչինչ, հեսա ստեղից իջանք, մնացածը սաղ ասելու ենք իրանց, էլի հնեցա իրանք չեմ պրծել, այսքանով չեմ պրծել, այդ Քոչարյան, Վանեցյան, ընդ չգիտեմ, Սարուկյան, ընդեղ Աբովյան Արման, ես իմը տենց Փալասներ չկան էլ Բալասանյան, գեներալ Բալասանյան, ես իմ ովքեր են, այդ էլի սաղ ինքնա տվել հողերը, Շուշին ինքնա հանձնել, հիմա եկե կապիկություն են անում, մարդ հավքենք այդ հանք, ով գալիս է ձախ հավքվի, ով չի գալի Էսյան գա։ Աս ջան մի րոպե ախպեր, էսի ժողովուրդ ջան 16 թվի կիսա թողածներ, որը որ երկու տարում մի բանը հասկացեք ժողովուրդ, որ երկու տարում չի կարա մարդը այդքան բան լցնի, էլի էս զենք զինամթերք, ինչքան կարցել է ժողովուրդ ջան, Փաշինյանը արել է, մենք չի կուսակցական ենք մենք ստեղ բոլորս, ոչ մեկս էլ կուսակցական չենք, բայց սաղս էլ աշկերում ենք, սաղս էլ տենում ենք, ինչ է կատարում ժողովուրդ։ Փաշինյանի ոտերը լվակ, ջուրն էլ խմեք այդ հավաք, որ հավաքվել էր ընդ չգիտեմ կապիկություն էին անում, արա մարդու ոտի կեղտը չարժեք դուք, այդ փաստաթուղթը որ ինքը ստորագրել է, այդ փաստաթուղթը իմ համար, Անդոյի համար, մնացած տղերքիս համար ժողովուրդ, որ այդ ստորագրելը մենք էլ կարող ենք, մենք էլ հիմա չենք լինի, մենք էլ նստած ենք, կարող է եւ չլնենք, հա եթե ինքը չստորագրեն մենք էլ նստած չլնենք, թե միջև վերջի մարդը պիտի բնա ջնջային պրծնեն, որ նոր ասիկ գտնեի տակ ասիկ, հա դե այն վախտայք հողերը պրծնեին, չէ դա շիննել ու մարդը գիտակցել է, մարդը գիտակցել է, հրաժարական չտաս Նիկոլ, մարդը գիտակցել է, որ խոսքի պտի միջև վերջ ինքը իր անել, մարդը գիտակցել է, եթե միջև վերջ ինքը այտենս թողեր, ինքը միջև վերջ թողեր, մենք էլ ստեն նստած չենք ընել, մենք էլ ենք վարի եթալու, դե թող այդ տղեկը որ ժամը 1-ին տվին, գիշերվա ժամը 1-ին ասեցին որ Սյո տարածքները հանձնել են, ստորագրել են, բա ոնց 10 րոպե, 1-ից 10, 10 րոպե հետո խոսքի մի 200-300 հոգի մարդ հավաքվան, այտենց ծեծող ջարդող տղայ է, կարեք ծեծեք ջարդեք, այդ կամ էլ ջոկել են այդ խրամատները, ասեք իրանց կնգա այդ փեշի տակի ծակի մեջ խրամատներ, ամը տետեղեն պահկվե, հրադադար տվի խրամատներից դուրս եկան, էլի ուժեղ տղերքը սկսան Երևանը ջարդել, ասենք մենք ստե ասենք առաջնագծում, հիմա ասենք կռվում ենք, էս տենում եք պայմաններ, Անձրև, ցեխի, էս հողի մեջ ենք սաղորը, ասենք անցկացնում, արեք մեր կողը, արեք մեզ չենք, արեք կտես տղայք, արեք մի ժամ գիշերը հետները սկայն եք հլ էլի, մի հատ կարող ես շղկոս դղկոս լսակ մի անգամից տակները տանեք, այտենց դուխով տղեք, Թուրքին եք ուրացնում ժողովուրդ, ատենց չի ձև էլի, ես ասում եմ, արա անգեր թուրքը ախպեր, մեր ներսի թուրքն է, հայ թուրքն է էլի, մենք ասում ենք, մենք Փաշինյանի կողն ենք, մենք ստեից իջանք, հետո մենք Փաշինյանի կողը կայինք, այդ տղեկը տենց լավ տղեն, թողան այդ ժամանակ, թողան մեր դեմը կայինենք, սաղին կավիրենք, ով ուզում են ըլնեն, ով ուզում են ըլնեն, եթե ջարդող փշրող են, մեր վրով պտի անցնեն, որ կարանան ջարդեն փշրեն, բայց մեր վրով ես 100% ասում եմ, որ ոչ մեկ չի կանալու անցնի, ով ուզում է լինի, Ծառուկյանը լինի, Վանեցյանը լինի, Քոչարյանի թուլեքը լինեն, Սարգսի թուլեքը լինեն, ով ուզում են լինեն, մեր համար անամ սյորավնոյա, ասենք կամ հիմա կայնում ասում եք, եթե հողերը տալու եք, շուտ մի ամիս առաջ տայք, մի ամիս առաջ էլ մարդը հարցրեց, ուզում եք հողերը տանք, ասիք չենք ուզում, կռիվ ենք ուզում, կռիվ արեք, ասեր չէ, պիտի բան հողերը տան, պիտի ազգի դավաճան անեք սաղովի այդ մարդուն, արա մերենք, որա հայի նման պարոտ ոչ մի ազգ չի ունեն, էլի մերած մարդ տեսել ես կողոտ կյանքում ասա, մերենքերները մեր կողը մերում էին, մենք չենք կարում օգնել, մի քանի հատ էլ այտենց լավ, այտենց հրամանատարներ մարդկանց չեն օգնում, որ հանեին կնդեի, ձեր նման այտենց Սերժի ու չգիտեմ Քոչարյանի փալաստերն էին, թուլի ծնունդներ էին, հա 5000 դրամ անոցներ էին էլի, հա 5000 էլ չէին, այտենց թուլը փայքցել էին, դեմները վերցրել էին, հա տիրություն անելու փայ էլի, թուլը փայ են, իրանք թուլը են, իրանք տղա չեն, իրանց նման լավ տղեր կգիտես ուրտեղ են, լավ տղեր քեսոր պոստում կայնած են, հա ով որ էլ որ ստեչի, ով որ էլ որ մահացել է, ասենք հաստատ իրանց է հալալ, իրանց շնորհիվա, որ հիմա իրանք ընդ է կարում են այտենց
այդ էս կայնում չգիտեմ, մեզ-մեզ փրթում խոսում են։ Դա թողայն հմի խո, թողայն 10 օր առաջ, թողայն ամսի 27-ից սկսել էր, բախի ամսի 27-ից չեկան հավաքվեին, հլնեին այդ խոսացողները, այդ Վիտալի Բալասանյանը, ինչ չգիտեմ, Զահարում արա, չեկա վլներ, պոստեր հլներ։ Թե եկան հողերը հազդիր չէ, թողին գնացին կպան տներով։ Արա տղա չեք, արա դուք, արա, այդ դրանց ասում եմ, տղա չեք, մենք ինչ ենք ստեից, մենք ասում ենք, գգական դե ձեզի կասենք, որը որից հետո է։ Այ քաղաքի լավ տղեր, գիտեք ձեր նման քանի հոգի ենք փչացրել։ Այդ պոչիկ կրծողներ։ Գնացը Հավայի խլայց է կլում, արա։ Գնացը Հավայի քաղաք դռներն է ջարդ, մեկ է կստե կողներս էլ եք, արա։ Արեք թուր փչացրեք։ Այ ջարդող տղային թողան հենա այս դեմի սարը, հիմա չեմ ուզում հելնեմ ցուստան։ Արեք հելեք այդ սարը, մյա ջարդ եք էլի, տենան։ Կարում եք ջարդ եք։ Քաղաք եք լավ տղա խլայցելու։ Մենք ասում ենք, քանի հոգի ենք փչացրել ձեր նման լավ տղա տենց, որ խլայց հալը։ Էդե ասում եք, մեր ախպերները, մեր ընկերները զովան։ Բաուրիկ, գայ ձեր ախպեր ընկերների կողը կային եք, արա։ Էդ երբ որ մրսած, ասենք, լրիվ ջուր պոստի ձեր ախպեր, ձեր ընկերները կայնած են, օգնություն էին կանչում, ուր եք չկայք։ Կամ որ խոսքի չգիտեմ, այն այդքան տարի կերակ վերջում ասում եք Նիկոլա ազգի դավաճան եղավ, 16 թվին Սերժն ու չգիտեմ ընդ այն Քոչարյանը ծախին հողերը, դրա համար էլ այս մանդատը 18 թվին շուտ հանձնեց Նիկոլին, որ 2 տարի հետո գիտեին ինչ էր ելնելու, որ Նիկոլի վզին ջարդեին, ասեն այս մարդն էր էլի մեղա, որ ինքը տվեց հողերը, բայց դա արդեն ծախած է եղել։ Աս ջան, Նիկոլը վաբշե մեղա։ Գիտեմ որ մեղավորցի Նիկոլի ոտերը լվան ջուրն էլ խմել։ Արա տենց կարում ես կարում դրեք ժողովուրդ։ Նիկոլին մի մեղա դրեք ժողովուրդ։ Նիկոլը ճիշտ է արել ժողովուրդ, ամեն այստեղի կանգնած լուբոյ ցանկացած տղու համար է արել։ Այսքան ծնողներ, այսքան մերեր են լացե։ Չի ուզեցա ավել մար ծնողի, ավել մայրի աշկերից արցունք հետա։ Թե այդքան 18, 19, 20 տարեկան երեխեք մահացան։ Այդքան չկան է, իրենք սերուն չկա։ Այդ աշները մնացել է այս մեր նման տղերքու են մուս տղերքը, որ սաղեն մնացել է անցվել են, հա, որ սաղեն մնացել։ Դուք կանեք այ փալաստներ, այ վիժվածքի ծնունդ։ Այ մենք միչե վերջել մնալու ենք ստի։ Մենք միչե վերջել մնալու ենք, այնպես չի որ մենք չգիտեմ տվին տենց մենք շատ ենք ուրախացել, որտեղ մենք էլ ուրախ չենք, բայց հաստատ այնքանով ենք ուրախ, որ այն մյուս այն մյուս նման տղեկի խոսքի ծնողի աշկերտը թաշ չի մնալու։ Մենք այդալենք մետաները հասնենք, այդքանով ենք մենակ ուրախ, թե չէ ասենք ոչ մի ուր այնպես բան չկա, որովհետեւ ուրախ ենք։ Մեկը ես տեսել եմ ոնց է խոսքը Ադրբեջանում Բաքվում, չգիտեմ, սալյուտ խփում, որ տվին հանձնին, գրին հանձնեցին, բայց եթե ես դրանից ահավոր շատ եմ ազդվել, խմում մարդիկ, չգիտեմ, երկը զլ են, դե ավտոներով кайֆաված են լնում, ուրախանում են, յանի հաղթել են, իրանք չեն հաղթել, հաղթել ենք մենք։ Եթե մենք այսքանով 8-ը պետության դեմ են կռվել, 8-ը պետություն, դա բերանով ենք ասում ժողովուրդ, մի փուճուր ազգ ենք, հասկանում եք, 3 միլիոնը կռվել է, 3 միլիոնն էլ սկի չի կռվել, 500 հոգի է տղա կռվել, 500 հոգին կռվել է 8 պետության դեմ, ժողովուրդ, հասկանում եք, 90 միլիոն ունեցող, չգիտեմ, բանակի դեմ, այն որ աշխարհի ՆԱՏՕ-ի հզոր բանակը, ՆԱՏՕ-ի երկրորդ պետության դեմ, այդքան էական չի եղել։ Կարևորը մարդըս մարդը լինի, տղեն տղա լինի, իրաց նման խոսքի, իրաց 30 հոգին մեր նման մի ամեն մի զինվորը, ամեն մի տղեն, իրաց նման 30 հոգուն ծալած ուներ, փատած ուներ։ Արա հենց հիմա իրաց հողի մեջ նստած են, բայց դուրտերս միլիոնա։ Հա 100%։ Այն էլ իրաց գերեզմաններն է, ցույց տվեք։ Էս էլ գերեզմանները մա ցուսնամ թոտենան, էլի իրաց գեղը ոնց ենք մեկալեն նստե։ Սաղի։ Տատի գերեզման չէ, նայեք ժողովուրդ։ Մուստաֆա բաջամ, դու էլ եսիմ ինչ տան, սաղ գերեզմանա, թուրքի գյուղա սաղ, ամեն եսիմ ինչ սև շուն։ Սաղովի համախոմ պեկ էտ վիժվացներին հանեք էտեղին։ Հրապարակում ծայնել են կապիկություն եք անում, այդ պալասներ։ Ուկ էտքան չկակ, այդ պալաս։ Նստի անդ, նստի հլը։ Սենք բրնել չի գիտեք։ Սենք բրնել չի գիտեք։ Ահա, հեսա իչանք ստեից,
սաղ ինչքան մեր նման տղա կա կամավոր պայմանագրային չգիտեմ ժամկետային սաղ գալու են դեմները չեք առելու դե եթե այդքան տղա եք ջարդող տղա եք մեզ կջարդեք նոր ձեր արածը կանեք եթե մեզ ջարդիք հարց չկա ինչ ուզում եք արեք մենք չենք հարել բայց կասկածում եմ ահավոր խիստ մենք նիկոլի կողնենք նիկոլի նման տղա չկա այն չգիտեմ ձեր դուխտը լազի վերիքելա հոր երեխու դեմը տփեք այդ եք էլի արա ասենք չգիտեմ այն մարդը ինչ էր ձեզ արել այն մարդը ինչ էր ձեզ արել դուք տղա չեք ես ձեզի ասում եմ դուք տղա չեք ով որ արելա ես իրանց ասենք խոսքի ես իրան ամենավատ բարերն եմ ասում ամենավատ բարերը թող իրանք արդեն ջոգ են դա ի՞նչ է նշանակում մնացածներ կգան ազգային ժողովի դեմը մնացածներ իրանք ընդեկ ասենք ոչինչ ճիշտ ենք մեր բարուքի օդը կտա քթերի տղներ սաղ կնգնի տեղը չեն առի օդը ի՞նչ անենք էս ադրբեջանցիքին կարողա ասենք մի հատ Ինչ խփեն ընդդեմս մեջ սրտներս հանգստանա։ Արա մեր քաղաքն ուր խփեն է դանաս։ Արա քսաքնի մի հատ դաշտի մեջ բրախեն այդ սուրուն։ Բրախեն այդ սուրուն ոչխարների։ Մի հատ սմերջ քցեն մեջները թո տարակեն բրծնենք։ Այդ դրանց է տենց է հասնում։ Ժողովուրդ ջան արխային։ Դրանք ինչ գիտես սմերջ ինչ այ ախ։ Դե մենք գիտենք դրաբար է ասում։ Սմերջ։ Դրաբար YouTube-ով կարա տենալ ինչ այ։ Մենք իրական այսինքն ամեն օր էլ տեսել ենք այդ ամեն ինչը։ Էլ ամեն ինչից բռնացրած, բայց մենք չենք ասում այդի զուտները համար, որ մեր պրեստիժը բարձնենք։ Մեր պրեստիժը արդեն շուտվանից է բարձր։ Այն վաղտվանից, որ բանակը ստեղծվել է։ Այդ վաղտվանից բանակը ուրիշ է եղել։ Նիկոլը չներ, եթե այդ Սերժի հույսի մնացած ընենք, մի ոչ մարդ կլներ, մենք ստեղ նստած չենք լինի։ Ոչ զենք կունենայինք, ոչ ինչ-որ մի հատ տեխնիկա կունենայինք, ոչ մի բան։ Նիկոլին ասում հալալա, ինքը այդ մարդը 2 տարվա մեջ այդքան էլ որ արեց որը մենք 90 միլիոնի դեմ ու չհաշված այս Սիրիայի վարձկանների դեմ այդքան քանի 100,000 հոգանոց վարձկանների դեմ այդքանը որ կրվեցին դրանց ավիրեցին ջարդեցին ինչ ասես արեցին այդքանն էլ որ կարացել ենք անենք այս ամիս ու կեսա մեզ հալալա մեր բանակին հալալա Նիկոլին հալալա ես էլի եմ ասում Նիկոլի ոտերը լվակ ջուրն էլ խմեք այդ ըտեյե ջարդող տղեկով Ապելը մի վարկանեք բան եմ ասում էլի սնիկերսը սնգելա կարողա տեսածել եք աշի մոտա այն էլ ասում էր 2 հատ են ուղարկել ինձ սնիկերս սնիկերսը չկա ուրեմն աշի մոտա ժողովուրդ ջան լավ մնացեք բայտով էր ասում մի հատ բան էլ ասեմ ժողովուրդ ջան այդ որ ասում են զենք չունենք զինամթեր չունենք հաց չունենք սնունդ չունենք ամեն ինչ էլ ունենք հակոստից բռնացրած քննապարկերով այն քողարկման միջոցներով այն ինչ էլ որ ուղարկել եք հատիկ առ հատիկ մեզը հասել մեզ էլ ամեն ինչ էլ էլի տվել են արա դաժե սնիկերսի լավ Նիկոլի շնորի բան ամեն ինչ ունենք ամեն ինչ սնիկերսի վրա ապե կատակի սանդոլը քեքի ստեղ թեքի թեքի ժողովուրդը որ ուղարկել են մի օփե միևնույնն է գալու եք այնա նայեք Արարատ քաղաք միևնույնն է գալու եք Արարատ քաղաք ժողովրդենում եք այսենց ժողովուրդը ուղարկել են էս են ուղարկել սրանից լավն են ուղարկել մենք սրանից էլ են գո մենակ որ մենք չենք թրջվում դիշերը կայնած ու ամեն անգամ է ձեզ հիշում ենք ամեն անգամ ձեզ հիշում ենք ամեն լավ բանն են ասում ենք աստված այդ սաղից պահապան մեր հետ եղեք տեսեք ինչ ենք անելու Նիկոլին ոչ մեկն է չի հանելու չի էլ կարա հանի Նիկոլը մեր ախպերն է Նիկոլին է մի մեղա դրեք Մենակ Նիկոլը չբռնի հրաժարական տա դուխը քցի դուխը դու էր տալի դու էր ասում ժողովուրդ դուխով հիմա մենք քեզ ասենք դուխով այտենց չի լինում արա ժողովուրդը դան սովոր չեմ պիտի մավել լինի թալանի պիտի այն մեկի նման մեկը մտնի դե հիմա թալանի չենք թողելու ապեր չենք թողելու նկատի միանք դան սովոր են չենք թողելու այս անգամ 100% այդ նույնը չի կրկնվելու այս անգամ ոնց հեղափոխություն եղավ նույն ձևի հեղափոխություն ենք անելու դրանց անենք ռադան ենք այդ ազգային ժողով մտնող տղեկին դրանց պատի սատ կսնենք դրանց նման տղեկին դրանց նման տղեկին պատի տանեն վառը լինե 30 տարվա տեղը Նիկոլը նստած լիներ իմացեք ժողովուրդ մենք 100% էլի հաղթել ենք ժողովուրդ իմացեք մենք կրել ենք էսի Նիկոլը լիներ այն թվից միջև հիմա հավատացեք մենք ամեն ինչ էլ կունենանք մենք միջև մենք հիմա էլ ունենք ամեն ինչ պրոստո զորք չունենք զորքը փախավ այդպես թուլեքը փախավ
Celi posti sanzna kazma chka. Ana raitsen fok. Mek sti mer angerosh tagmana chgnatsin, duk yesi michel ek aso. Chgitsen. Ko etenk. Asak herto. Ste mi varkan Hangistanan. Մեր ընկերները, չգիտեմ, ոբշեմ ինչ ասենք, ախպեր, ուժեղ տղերքը պատասխանեց, բռնվեն, մենակ բռնվեն, հակեք, կապեք, հասան քաղաք սաղը, լավ տակտակ հակնվեք, որ գալեն, ես ԱԿՄ-ը չասեմ ինչ եմ անել ձեր վրա, լսում եք, այ լավ տղերք, հասան քաղաք ձգվել եք, հա 100 միլիարդ տոկոս, ազգային ժողովի դեմը մենք միջև էլ մի հատ լայվ կանենք, ժամը կասենք, կգակնդե, ժամ գործող է կարա, ժամ ասենք գոնե ժամ իմանաք, 2000 դրամ է, հա կգակ սաղիթ հերթովի կասենք, ընդ մի օր առաջ մենք մի օր առաջ ձեզ կասենք, որը որից հետո, ավետարան նե կարա գողանում իմանաք, նորեն բանան արա, նոր ջան, գալիս են քաղաք վարչապետի հետ են կլնելու, դուխո վարչապետ հրաժարական չտա, սաղ տղեկը քո հետ են, հա բանակը քո հետ է, բանակից ուժեղ, ուժեղ թիկունք դու չունես, սյո, հայ ազգն է իր կողմը, հայ ազգը, թուրքը չէ, հայ ազգը, հայ ազգը, հայերի մեջ է թուրքը, Փաշինյան, դա լավ իմացի, ստե այնտեղի թուրքերից բետար թուրք են, սյո, ախպեր, լավ դե անջան, հիմի մեր քո խոսքը դու ասա, ժողովուրդ ջան, լավ մնացեք, լավ մնացեք, էլի ճասեմ, ասենք ամենից, միշտ որ հանդիպում ենք, իրար դեմ առ դեմ ենք հանդիպելու, լավ եղե, կարա մենք ստի չենք իշնելու, դուխով ժողովուրդ, մենակ դուխները չկցեք, սյո, ժողովուրդ ջան, լավ մնացեք, լավ եղեք, ժողովուրդ, լավ մնացեք, Նիկոլինը մի կցեք իր անունը, սյո, լավ եղեք, տեսնվենք, լավ եղեք, մերոնց ասեմ, մի հատ կային էլ նոր ջան, Մերոնց էլ ասեմ, ես քանի օր գալու եմ տուն։ Աշջան դու էլ փոխանցի, ձերոնք իմ էֆիրները հետևում են։ Սաղս էլ հետալու է, կդես չի։ Ան, դելի մասը մի բան ասեմ էր հետևորդներին։ Ինչ ասեմ, իմ տղա։ Թող լավ լինեն։ Լավ է, լավ է։ Որս արել։ Ժոր, ջան, սաղս ձեզ սիրում ենք, սաղս ձեզ։ Գնալով ձեր արածի համար է շնորհակալություն բոլորիս կողմից ձեզ։ Ձեր ուղարկածները հասել ա մեզ։ Ժողովուրդ ջան, շատ շնորհակալ ենք ձեզանից։ Ձո, լավ եղեք ժողովուրդ ջան։ Ջոգել է։